Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, հեռուստալ լայվն է Արցախի հանրայինի եթերում, տաղավարում ձեզ համար սիրով աշխատում ենք մենք, շողերը և հայկը։ Եվ ինչպես ամեն երկու շաբթի, այսօր էլ անդրադառնում ենք գիտության և կրթության հիմնախնդիրների։ Ժամանակակից գիտությունը այնքան արագ է զարգանում։ Շաբաթական 1 եթերաժամը միանշանակ բավական չէ ոլորտի բոլոր հետաքրքիր նորություններին անդրադառնալու համար։ Իդեպ, եթե նկատել ես, երբ հետևում ենք ոլորտի վերջին նորություններին ու գիտական հայտնագործություններին, մեծ մասը կապված է արհեստական բանականության զարգացման հետ։ Արհեստական բանականությունը այսօր թարգմանում է մեծ համար տեքստեր և բացահայտում տիեզերքի նոր աստղերը։ Եվ այս նորությունները այլևս չեն զարմացնում ժամանակակից մարդուն։ Նորագույն տեխնոլոգիաները մեր կյանքի և մեր մտածելակերպի անբաժան մասն են։ Հայկ, ասենք, դուք կարող ես պատկերացնել ժամանակակից աշխարհը առանց ժամանակակից գիտության։ Սկսենք նրանից, որ առանց գիտական ոլորտի զարգացման բացառված է նաև մարդկության նման զարգացումը աշխարհն առանց բարձր տեխնոլոգիաների, դա մոտավորապես 19-րդ դարի վերջն է, իսկ շատ պարզունակ տեխնոլոգիայով միջնադարը եւ հին Հռոմը։ Առանց բարձր տեխնոլոգիաների նույնիսկ անհնար կլինի կերակրել աշխարհի ներկայիս բնավչությանը։ Իդեպ 18-րդ դարում անգլիացի գիտնական հասարակագետ Մալթուսը պնդում էր, որ երկրի վրա չի կարող ավելի շատ մարդ լինել, քան արդեն կար իր ապրած ժամանակներում, որովհետև մարդիկ պարզապես սովի կմատնվեին։ Իր ժամանակի համար Մալթուսի այս տեսությունը կարող ենք ասել, որ ճշմարիտ էր։ Բայց նա հաշվի չարավ գիտության առաջընթացը։ Գիտությունը այսօր փրկում է կյանքը, իդեմս բժշկության, հեշտացնում է կյանքը, իդեմս տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և կերակրում է մարդկանց տնտեսագիտության զարգացման շնորհիվ։ Սակայն գրեթե բոլոր ժամանակակից գյուտերը հնարավոր են դարձել հիմնարար գիտության, ինչպես նաև երբեմն մեզնից դարեր առաջ արված հայտնագործությունների շնորհիվ։ Անհնար է ստեղծել ռեակտիվ շարժիչներ և հրթիռներ առանց Նյուտոնի օրենքների իմացության։ Այսօր մեր գործընկերուհին անդրադարձել է մարդկությանը հազարավոր գյուտերից մեկին և մի քանիսին և առանձնացրել դրանք, առանց որոնց հնարավոր չէր լինի կյանքը պատկերացնել ժամանակակից մեր պատկերացմամբ։ Եվ դրանից որոշների ներդրումը կարող է հնարավոր է մեզ համար ակնհայտ էր, սակայն որոշներն էլ մեզ համար կարող են բացառություն լինել։ Բարեկամներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր նոր են միանում Արցախի հանրայինին։ Դուք դիտում եք Հեռուստալայվը և այս եթերաժամին մենք անդրադառնում ենք Արցախում օտար լեզուների ուսուցման և զարգացման հիմնախնդիրներին։ Ինչպես գիտեք, Արցախում յուրահատուկ է մոտեցումը օտար լեզուների հանդեպ։ Փոքր տարիքից մեր երեխաները մայրենի լեզվին զուգահեռ սովորում են միաժամանակ մի քանի օտար լեզու՝ ռուսերենը, անգլերենը և ֆրանսերենը կամ գերմաներենը։ Լինելով փոքր և սահմանափակ հնարավորություններով երկիր, մենք հնարավորություն ենք տալիս երեխաներին սովորել, թե ինչպես են ձևավորվում սոցիալական շփումները տարբեր մշակույթներում, սովորեցնում ենք ինչպես շփվել այն մարդկանց հետ, ում մտածելակերպն ու աշխարհի ընկալումը տարբերվում է մերից։ Լեզու սովորելը պարտադիր ներառում է ծանոթություն մեկ այլ երկրի պատմությանը, աշխարհագրությանը, արվեստին և ավանդույթներին։ Սա ընդլայնում է հորիզոնը, մարդուն դարձնելով ավելի ճկուն, թույլ է տալիս ընդլայնել աշխարհայացքը։ Այո, և օտար լեզուներից առանձնացվել և առավել մեծ ուշադրություն է հատկացվում տարածաշրջանում լայնորեն կիրառվող լեզուներին, և մեր դեպքում դա ռուսերենն է։ Ինչպիսին է վերաբերմունքը և մոտեցումը Արցախում ռուսաց լեզվի ուսուցմանը, և ինչ առավելություններ և կարևորություն ունի այս լեզվի տիրապետումը մեզ համար, այսօր կքննարկենք մեր հյուրերի հետ։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ռուսաց լեզվի հարցերի բաժնի մասնագետներ Լաուրա Բախշյանը և Մարիամ Բարսեղյանն են մեր տաղավարում։ Կրկին ողջունում ենք ձեզ և ուրախ ենք տեսնել մեր տաղավարում։ Եվ երևի թե ճիշտ կլինի մեր զրույցը սկսել անդրադարձով բաժնի ընդհանուր գործունեությանը։ Ինչպես է այն ստեղծվել, ինչ անհրաժեշտություն կար նման բաժնի բացման մեջ և այսօր ինչ գործառույթ է այն իրականացնում։ Նախ նշենք, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Արցախում ռուսաց լեզուն ստացել է երկրորդ պաշտոնական լեզվի կարգավիճակ և դրանով է պայմանավորված նախագահի աշխատակազմում ռուսաց լեզվի հարցերի բաժնի ստեղծումը։ Բաժինը իրականացնում է ռուսաց լեզվի զարգացման հարցերի համակարգային լուծման աշխատանքներ, ինչպես նաև իրականացնում է կրթական լեզվական նախաձեռնություններ, աջակցում և օժանդակում է դրանց իրագործմանը։ Բաժինը սերտ համագործակցում է պետական և ոչ պետական ոլորտային համակարգերի հետ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ, Արցախի ռուսական համայնքի հետ, ինչպես նաև բուհերի ու դպրոցների հետ։
Բավականի մեծ աշխատանք ունեն անելու այս օրերին։ Մարտի վերջին կազմակերպվեց կլոր սեղան, նվիրված ռուսաց լեզվի որպես օտար լեզվի դասավանդման հիմնախնդիրներին։ Ինչ խնդիրներ ունենք Արցախում կապված ռուսաց լեզվի դասավանդման հարցում եւ ինչ արդյունքներ ունեցավ կլոր սեղանը։ Այո, մարտին կազմակերպված կլոր սեղանը հերթականներ ռուսաց լեզվի միջազգային օրվան նվիրված միջոցառումներից մեկն էր եւ կլոր սեղանի ներկային կրթության գիտության նախարարության ներկայացուցիչները, ներկային Արցախյան բուհերի եւ դպրոցների ուսուցիչներն ու դասախոսները, նաեւ ռուսական համայնքը վեր են ծանվել բազմաթիվ հարցեր, արդիական հարցեր, որոնք ուզում են բոլորիս այս պահին նշեմ նրանցից մեկը, որ ռուսաց լեզվի եւ գրականության միասնական քննության թեստերը եւ աշակերտների հենց դասագրքերի ծրագիրը ընդհանրապես չեն համապատասխանում, այսինքն աշխարհաշրջանավարտները ավելի ցածր մակարդակի վրա են ուսումնասիրում ռուսաց լեզուն, քան ներկայացված է այն թեստերի մեջ եւ ավելի են դժվարանում եւ սովորաբար միշտ ավելի ցածր գնահատական են ստանում եւ այդ իսկ պատճառով այդ հարցն է բարձրացվել, հիմնականներից մեկը դա էր, հաջորդ խնդիրը ռուսաց լեզվի մասնագետների վերապատրաստման, քանի որ տարեց տարի ռուսաց լեզվի երկրականության մասնագետների թիվը քչանում է, մենք նաև պետք է աշխատենք առաջիկայում մասնագետների վերապատրաստման։ Ու միջեր հրատապ հարցեր կան, որոնց կան հարցեր, որոնք արդեն լուծում են ստացել, կամ ուղղությամբ աշխատանքներ են։ Դեռ ոչ, քանի որ մի քիչ ուշ ենք սկսել հենց թեստերի վերաբերյալ հարցի լուծումը եւ աշխատելու ենք հենց եկող ուսումնական տարվա ընթացքում այնպես անել, որ արդեն իսկ պատրաստ լինի։ Այո, պատրաստ լինի։ Եվ Հայկը կհաստատի, որ այս թեման եւս մեկ անգամ ենք անդրադարձել էինք այս տաղավարում, եւ եւս մեկ անգամ բարձրացել էինք, որ նման խնդիրը կա, ինչն էր ողջունելի, որ մեր մասնագետները պատրաստակամ են իրենց վրա ստանձնել պատասխանատվությունը, թե նոր թեստեր կազմելու եւ թե թեստերի նոր տարբերակները առաջարկելու, նաեւ ավելի բարձր ատյանների նախարարությունում, որպես այդ հարցը հրատապ լուծում ստանա։ Եվ արդեն ընթացքում է եւ այո, ընթացքավորված է արդեն, հա, պատասխան մարմիների ենք դիմել եւ սպասում ենք պատասխան։ Շատ լավ, ուրեմն եկող ուսումնական տարում եւս մեկ անգամ հնարավորություն կունենանք անդրադառնալու այս թեմային եւ տեսնելու արդյունքները։ Եվ վերապատրաստման հարցով էլ իհարկե հասկանում ենք, որ սա կապված է նաեւ այսօր շրջափակման խնդիրների հետ, եթե մեր մասնակիցները առաջներում կարողանում էին հնարավորություն ունենային մեկնելու Հայաստանում վերապատրաստումներ անցնելու եւ նաեւ մասնակիցները էին գալիս այստեղ վերապատրաստման համար այսօր, ինչ տարբերակներ կան երևի թե արցանց վերապատրաստման։ Այո, երևի ավելի շատ արցանց վերապատրաստման, նաև կարող ենք աշխատել այն ուղղությամբ, որ գոնե 1-2 մասնագետ կարողանանք այստեղ հրավիրել, իրանք աշխատեն մեր ուսուցիչների եւ դասախոսների հետ, չնայած նույնպես կախված է բարձր իրավիճակից, արդեն իրավիճակից ելնելով։ Շատ լավ։ Եվ ինչպես հասկացանք, մենք այսօր անդրադառնում ենք բոլոր այն միջոցառումներին, որոնք կազմակերպել էին այս ընթացքում, եւ կցանկանայինք նաեւ անդրադառնալ առանձին խորհրդաժողովին մեթոդաբանական, որը նույնպես կազմակերպել էր, եթե չեմ սխալվում, Մարտունիում, եւ ինչպեսի ընթացք էր եւ ինչպեսին էին արդյունքները։ Մեթոդաբանական խորհրդաժողովը, ինչպես նշեցիք, կազմակերպել է Մարտունիում, որին աջակցել են Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմը, Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, Արցախի ռուսական համայնքը, ինչպես նաեւ Արցախի պետական համալսարանի ռուսաց լեզվի եւ գրականության ամբիոնը։ Այդ խորհրդաժողովի հիմնական նպատակը ռուսաց լեզվի մասնագետների մանկավարժական փորձի փոխանակումներ, ինչպես նաև իրենց փորձի հետ փորձով կիսվելներ։ Խորհրդաժողովի մասնակիցները այցելել են Մարտունու դպրոցներ, դասալսումներ են կատարել, որի ընթացքում էլ ռուսաց լեզվի առաջատար մասնագետները, առաջատար ուսուցիչները կիսվել են իրենց դասավանդման մեթոդիկայով։ Շատ լավ, եւ սա նույնպես վերապատրաստման դասընթացների զուգորդվող աշխատանք է, որը այո, նույնքան կարևոր է։ Եվ
Հաջորդ մեր հարցը երևի թե կլինի, կարծում եմ, դասընթացների մասին, որոնց առավել մանրամասն կցանկանայինք անդրադառնալ, ինչպես են դրանք կազմակերպվում, ում համար են և ինչ արդյունքներ կան արդեն, շարունակական են արդյոք։ Նախ նշենք, որ Արցախում գործում են Երևանի Դոն Մոսկվի մշակութագործարական կենտրոնի նախաձեռնությամբ բացված եւ գործող ռուսական կենտրոնները, որոնք նպաստում են ռուսաց լեզվի զարգացմանը, ինչպես նաեւ ռուս եւ հայ ժողովուրդների միջև այդ բարեկամական կապերի ամրապնդմանը. Ռուսական կենտրոնները հագեցած են ժամանակակից տեխնիկայով, ինչը թույլ է տալիս այնտեղ կազմակերպել դասալսումներ, ինտերակտիվ դասեր, քննարկումներ։ Ի դեպ այսօր այնտեղ տեղի ունեցել հանդիպում, քննարկում գրող-հրապարակախոս Աշոտ Բեգլարյանի հետ։ Եվ հենց այդ կենտրոն։ Եթե կարելի ավելի մանրամասն սրանել կանդրադառնանք քիչ անց, բայց շարունակեք։ Այդ կենտրոններում, հենց այդ կենտրոններում էլ անց են կացվում արդեն գործող կենտրոններում քաղաք Ստեփանակերտում եւ Մարտակերտում անց են կացվում ռուսաց լեզվի երկամսյա անվճար դասընթացներ 7-14 տարեկան երեխաների համար այդ դասընթացների հիմնական նպատակը բանավոր խոսքի զարգացումն է դասընթացները երկու ամիս են տևում այդ դասընթացները ավարտելուն պես երեխաներին սաներին տրվում է համապատասխան հավաստագիր այդ կուրսը հա դասընթացը ավարտելու մասին արդեն ավելի քան 300 արցախցի դպրոցական հաջողությամբ ավարտել է այդ դասընթացը Չեք կարծում որ երկու ամիսը փոքրինչ քիչ է գիտելիքները հարստացնելու համար Ճիշտ ասած այդ հարցը եւս քննարկման փուլում է նախատեսում ենք մի քիչ ավելի երկարացնել դասընթացը երևի 6 ամիս տևողությամբ կլինի եւ գուցե նաեւ տարիքային խմբերն էլ կարող են կնլաններ կարծում եմ հետո ընդհանրապես զգում եք հետաքրքրվածություն իհարկե Նշեմ, որ ի դեպ երեխան մինչև դասընթացը սկսելը, մեր երեխաները անցնում են թեստավորում, որպեսզի, այսինքն այդ դասընթացը անցկացնողը, ռուսաց լեզվի մասնագետը, անցեկացնում թեստավորում երեխաների հետ, որպեսզի կարողանանք հասկանալ երեխայի մակարդակը, այո, կարողությունները, ըստ այդմ էլ բաշխում ենք ըստ խմբերի եւ արդեն սկսում ենք դասընթացը։ Իսկ ինչպես է կատարվում այդ դասընթացների մասնակցելու ում են դիմում եւ ինչ կարգով է իրականացվում որպեսզի այսինքն բոլոր ցանկացողները կարող են մասնակցել 7-14 տարեկան իհարկե 7-14 տարեկան բոլոր ցանկացողները երեխաները կարող են մասնակցել տրվում է հայտարարություն մեր մասնագետի հեռախոսահամարին զանգում են եւ գրանցվում են ըստ այդմ էլ արդեն մասնագետը ձևավորում է նոր խմբեր Համարային արձակուրդները արդեն մեկնարկել են եւ կարծում եմ սա լավ ժամանակաշրջան է որպես երեխաները զբաղվեն ինքնակրթությամբ, ինքնազարգացմամբ, կլինեն ինչ որ միջոցառումներ կապված այս շրջանի հետ, գուցե դասընթացները շարունակական կլինեն։ Շարունակական են դասընթացները, երկու ամիս լրանալուն պես արդեն ձևավորվում է նոր խումբ։ Եվ երևի թե այս շրջանում երեխաները բավականին ժամանակ կունենան։ Եվ նշեմ, որ դասընթացները անց են կացվում սերտ համագործակցելով, ինչպես նշեցի, Դոն Մոսկվի մշակութագործարական կենտրոնի հետ միասին։ Այսինքն ինչ ձևով է արտահայտվում այդ մասնակցությունը, նրանք մասնագետներով են աջակցում գրական մեթոդիստներ, մասնագետներ, անընդհատ խորհրդակցում են մեր մասնագետների հետ, իրենց խորհուրդներով, իրենց այդպես մեթոդիկայով։ Եվ նրանց համագործակցությունը նաև եւս մեկ անգամ հաստատում է այդ հավաստագրերի արժեքը։ Իհարկե։ Շատ լավ։ Եվ ընդհանրապես երբ մենք խոսում ենք ռուսաց լեզվի մասնագետների հետ, նրանք միշտ գոհ են լինում մեր երեխաների գիտելիքներից, իմացության մակարդակից, բայց հնարավոր է այստեղ փոքրինչ նաև վերապահումով է վերաբերմունքը, որովհետև ուսուցիչները խոսում են իրենց սաների մասին եւ միշտ առավել բարձր կարծիքի են լինում, առավել մեծ արդյունքներ են ակնկալում նրանցից։ Դուք որպես երիտասարդ մասնագետներ այս ոլորտում զգում եք ընդհանրապես ինչպիսին է իմացության մակարդակը լեզվի եւ տարիների հետ այն փոխվում է թե ոչ ճիշտն ասած չգիտեմ հիմա օրինակ ինչ վիճակում է այսպես ասած նույն ինքը հենց Արցախի պետական համալսարանի որտեղ որ ես եմ սովորել ռուսաց լեզվի եվրոպական ինչ որքան գիտենք մասնագետները կարծես երիտասարդները այդքան էլ մեծ ոգևորությամբ չեն դիմում ցավոք սրտի բայց իրականում նույնիսկ արդիական է այս պահին հենց ռուսաց լեզվի տարածաշրջանի համար եւ մեզ համար շատ արդիական այո այս իրավիճակում շատ արդիական իական է եւ կարծում եմ ընդհանուր մեր երեխաները փոքրուց են հենց
intuitiv. Այո, իրենք հասկանում են, ներքուստ իրենք հասկանում են, որ այո, ներքուստ հասկանում են, նույնիսկ գիտեն ոնց ճիշտ արտասանել, գրել, բայց կարող են նաև չիմանան, թե ինչու են իրենք այդպես ճիշտ գրում եւ կարդում, բայց այդպես է իրանց մեջ հենց դրված։ Շատ լավ։ Եվ այս հետաքրքրությունը ոչ միայն ռուսաց լեզվի հանդեպ է, այլև մնացած օտար լեզուների հանդեպ, եւ առաջարկում եմ այս պահին ձեր թույլտվությամբ ընդհատենք մեր զրույցը, դիտենք թեմատիկ տեսանյութ։ Մեր գործընկերուհին նույնպես անդրադարձել է օտար լեզուների ուսումնասիրմանը։ Իզաբելա Սարգսյանն է պատմում անգլերեն լեզվի ուսումնասիրման ոչ ֆորմալ կրթական մեթոդների մասին։ Նա հետաքրքրվել է երիտասարդներից, ինչն է նրանց մոտիվացնում օտար լեզուների ուսումնասիրման մեջ։ Բարեկամներ, վերադարձանք տաղավար եւ այժմ շարունակում ենք զրույցը Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ռուսաց լեզվի հարցերի բաժնի մասնագետների հետ։ Եվ շարունակենք մեր անդրադարձը այս շրջանում կազմակերպող միջոցառումներին, դրանցից հերթականը դա ասմունքի մրցույթն էր, որը կազմակերպվել էր վերջին օրերին, եւ կցանկանայինք առավել մանրամասը ներկայացնել մեր հեռուստադիտողներին, եւ հետաքրքրական է ինչու հենց այս ձևաչափով ընտրվեց միջոցառման կազմակերպումը։ Նախնական որոշել էինք, որ ասմունքի հենց մրցույթը կկազմակերպվի 1 օր առաջ շրջափակ այս միջոցառումից հենց զատ, սակայն հետո որոշեցինք, որ ինչու չէ միացնենք եւ երեխաները նույնպես մասնակից լինեն միջոցառմանը, եւ այդպես էլ միացրեցինք եւ կազմակերպեցինք։ Շատ լավ անցավ, երեխաները իրենց ելույթներով նույնիսկ կարողացան հուզել ներկա գտնվող հանդիսատեսներին, եւ վերջում բոլոր մասնակիցները, անկախ նրանից, թե ով հաղթեց, ստացան պատվոգրեր, իսկ մարդիկ, ովքեր որ օգնել են կազմակերպմանը եւ մեծ ներդրում են ունեցել ռուսաց լեզվի ամրապնդման եւ զարգացման գործում այս տարվա ընթացքում, շնորհակալագրեր շնորհվել Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի կողմից։ Շատ լավ, եւ կարծում եմ այս ձևաչափում կներեսայք, հավելեմ, եթե կարելի է, այս ձևաչափում հետաքրքրականը այն էր, որ երեխաները միաժամանակ եւ ցույց են տալիս իրենց իմացությունը ռուսաց լեզվի, եւ միաժամանակ նաեւ ցույց են տալիս, որքան լավ են իրենք ճանաչում թե ռուս գրականությունը եւ թե ռուսական մշակույթը, բայց եւ միաժամանակ հնարավորություն են ունեցել նաեւ իրենց համարներում ռուսերենով պատմել իրենց հայրենիքի մասին, իրենց հայկական մշակույթի մասին, արցախյան մշակույթի մասին, և շատ գեղեցիկ էր կազմակերպված, իսկապես ես ներկայ եմ եղել և իսկապես մեծ աշխատանք էր տարվել, ընտրվել էին լավագույները և հաղթող էին ճանաչվել բոլորը, որովհետև իսկապես այդ դպրոցների յուրաքանչյուր խումբ ուներ իր առավելությունները որևէ համարում, շատ գեղեցիկ ստեղծագործություններ էին ընտրել, որոնք պատմում էին Արցախի մասին, մեր իրավիճակի մասին, իսկապես հուզիչ էր, և այս ձևաչափը անցերկացվել Արցախում, ինչպես միշտ անց էին կացվում ռուսաց լեզվի օրեր, եւ այս տարի, քանի որ ստիպված ենք ավելի փոքր ձևաչափով անցկացվել, իսկապես ընտրվել էր միայն 1 օր, միայն ասմունքի մրցույթով կազմակերպել այս ամենը, բայց իսկապես հաջողված էր։ Առաջիկայում ինչ միջոցառումներ են նախատեսվում ռուսաց լեզվի զարգացման եւ տարածման ուղղված։ Տեսեք, այս եկող ուսումնական տարում մեր գործունեությունը այդքան էլ չի փոխվի, կմնա նույնը, այսինքն մեր այդ ոլորտներից մեկն է ռուսաց լեզվի և գրականության զարգացման և ամրապնդման հայեցակարգի մշակումը, համապատասխան խնդիրների վերհանումը և լուծումներ գտնել, հանդիպումներ են կազմակերպելու բոլոր նրանց հետ, ովքեր որ այս կամ այն չափ փով աշխատում են հենց ռուսաց լեզվի ոլորտում, եւ կցանկանան օգնել մեզ ավելի այդ ամեն ինչը կատարելագործել։ Ինչպես նշել էի, ռուսաց լեզվի մասնագետների վերապատրաստման հարցն է դրված, ձևաչափը որոշենք եւ այդ ուղղությամբ էլ աշխատենք, նաեւ դպրոցի նյութատեխնիկական բազայի բարելավման վրա ենք աշխատելու, այդպես, մի քանի այդպես ոլորտ կա, որ արդեն
Եվ կարծում եմ երիտասարդ կադրերի նախապատրաստման հարցնել կքննարկվի, որտեղ իսկապես մեր ավակ միջին սերնդի մեր մասնագետները իսկապես հզոր են, չենք վախենում այս խոսքից, թե Ստեփանակերտում եւ թե համայնքներում շատ լավ մասնագետներ ունենք ռուսաց լեզվի, սակայն կարծես թե սերնդը սերունդ հետաքրքրվածությունը նվազում է եւ այս օրերին հուսանք, որ երիտասարդները նույնպես իդեմս ձեզ կշարունակեն այդ աշխատանքը եւ կմասնագիտանան ռուսաց լեզվի մեջ։ Եվ պարզապես եւս մեկ անգամ նշելու համար, ինչու ենք մենք կարևորում այսօր այդքան մեծ տեղ ենք տալիս ռուսաց լեզվին։ Դե հաշվի առնելով Ռուսաստանի եւ Արցախի բարեկամական այդ կապը, հարաբերությունները տարբեր բնագավառներում, թե ռազմական, թե տնտեսական, կրթական, մշակութային, ինչպես նաեւ հաշվի առնելով այն փաստը, որ բազմաթիվ արցախցիների համար շփման երկրորդ լեզու է համարվում ռուսերենը, եւ իհարկե ռուս խաղապահների երկարաժամկետ ներկայությունը Արցախի հանրապետության տարածքում կարևորում ենք հատկապես ռուսաց լեզվի զարգացումն ու ուսուցումը Արցախում։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր հարցազրույցի համար եւ հաջողություններ ենք մաղթում ձեր աշխատանքի մեջ։ Ձեզ շնորհակալություն, մեզ հյուրն գալելու համար։ Բարեկամներ, հիշեցնենք, մենք զրուցում ենք Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ռուսաց լեզվի հարցերի բաժնի մասնագետներ Լաուրա Բախշյանի եւ Մարիամ Բարսեղյանի հետ։ Ռուսաց լեզվի հարցերի բաժնի եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության համագործակցության շրջանակում ռուսաց լեզվի զարգացման նողված հերթական միջոցառումը, որը մենք նշել էինք, առավել մանրամասն կներկայացնի Սաթինե Մինասյանը։ Բարեկամներ, կրթարան Edge-ն է շարունակում մեր եթերը, իսկ ես եւ իմ գործընկերուհին հրաժեշտ ենք տալիս ձեզ այս ժամին։